Բարև բոլորին, բարի գալուստ Ստայց ու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը և ինձ թվում է գուշակեք, թե որ խաղն է լինելու այսօր, թողամ ես ռոլիկը թողանցնում, որ հասկանանք, Mitsubishi Eclipse, մի փոքր հին սերունդը թե ինչ է ասած. Վերջերս ավարտեցի, էլ չեմ նկարելու Project Car 2 խաղը, որտեղ հասկացա, որ Sim Racing-ը այդքան էլ ինչ չէ, հետևաբար որոշեցի անցնել մեր սիրված Need for Speed-ներին, հետևաբար զրոյից կարելի ասես սկսենք, Need for Speed Underground մեկնեմ ես մոտ, Redux mod-ն է, այսինքն նոր գրաֆիկա 1080p 60fps, ընդհանուր տեքստուրաները բաները լրի փոփոխված են, այս երգը ինձ թվում է բոլորի ծանոթ կլինի, բայց եկեք ես մի անգամից ավել չլսենք, վսյո, ինչ ենք անում, ստե ոչ մի բան չունենք, մի անգամից go underground, accept. Հիշեցնեմ, որ տեսահոլովակները դուրս են գալիս ամեն օր 20:00-ին, շաբաթ և կիրակի օրերին նույնպես, այնպես որ բաժանորդագրվում եք հիսվում ընկերների հետ ու ամեն օր 20:00-ին սպասում նոր տեսահոլովակի։ Գնացինք Redux mod-ն, մի քիչ խառը բաներ կարող ալնի գրաֆիկական տեսանկյունից, լավ գրաֆիկա, բայց դե բագեր բնականաբար կլինեն, բայց մի ռոպե էլի ոնց որ ինձ աթվում, թե զվուկը շատ է բարձր, շատ է չէ բարձր, ինձ թվում արդեն զգացվում է գրաֆիկական տեսանկյունից, թե չեմ սխալվում, ակուրա ինտեգրան է մեր մոտենցին, ա քաղաքը մի ժամանակ անգիր է իարել, որոշել եմ բոլոր underground-ներով, Need for Speed-երը հերթով նկարել, իսկ որ Need for Speed-ը որ Full HD ֆորմատով չկա, այսինքն օրիգինալ Full HD չի արդ, ախարես ոնց որ ցելով էդ այ վրեն, հա Давай, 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 давай. Ну, Рекс, сам пара, але. Рулим, бани. Это конца ночи. Бац, вот чинч. А если саки сразу ты ничего не сумеешь, это не у нас. Лецвель, лецвель, это аска, целый сумочка. А, да, мэгги. Ани. Հետ այդ մայ ախոր, բայց դուք ինձ թվում է, թե իրոք էլի բարձր է, մի քիչ էլ կամացացնեմ, հա, կներեք ինձ, գնացինք, սենց ոնց որ թե նորմալ է, ուրեմ Redux mod-ը ինձ թվում է արդեն պարզ է, ինչ արած, ընդհանուր գրաֆիկական տեսանկյունից, ունային կանտրաստ մանտրաստ ավելացրած է, դրան գումարած Full HD ֆորմատում է հիմա 1080p, և մի փոքր տուման բան կա, կարող եք հին underground-ը դնել, արա լավ էլ է, վերջի պայն օփ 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 բզի բզի քեզ, կարող եք հին underground-ը դնել նայել, հիմա լրիվ ուրիշ գրաֆիկա է ու լուրջ եմ ասում, աջիկով է խաղացվում ավելի խաղը, լաշկերս չի սովորել է, այս ռուսերեն ես խոսում դու, ինչ է, Skyline-ն է կշում է կեղթոտը, ոյ
ինչ ենք վեկալում, Volkswagen Golf, Civic, Peugeot, Mazda, Dodge, միանշանակ Honda Civic. Հա բան չասի, համաձայն եմ, ատլիչնի վեբր ասմա, մի բան գիտի աղջկը որ ասմա էնի, արա մուզիկան էլի միանում է, այս սրա խաթար ինձ կաղողա, վատ բաներ էլ լինը, դով ահուզում իմ էտ կշի արա, Սաղջկե ինչ մի տեսակ ուրոտ վանցրան էր, սպրինտ, կարուկ հա, արջկա, բայց մեն անգամից, թո մեծյում մլնի էլ ինչ հեղևր, դրնենք հարդ համել չարչարվենք, ետ էլ մի բան շիլնի, դավայք, ոչ իման սարկաչ մեր ավտո, զրոյական Honda Civic, Հիստե կարա, ինչ հեղեք, կարել եմ ես ա, Honda Civic-ը վատ ավտո չի, ով այս ինչ դանդավ պատանք պավարոտը, Project Car-ը որոշեցի չնկարեմ էլ, որտև քանի գնած ավելի հզոր մեկենաներ եղան, դե բնականաբար հզոր մեկենան արդեն ուպրավլենյայի տեսանկյունից ավելի բարդ հավ մեծ արագություններ, ավելի բարդ կշվող մեկենաներ, ու իսկս բանը էլ սիմ ռեյսինգը իմը չեր չեմ կարում, մի տեսակ շեմ ես սիմում, սենց դինամի կարակ, underground-ը ես Sony PlayStation 1-ի թե 1-ի վրա իվոն, թե չէ էլ սպասին, PlayStation 1-ի վրա եթե չեմ սխալվում կար underground-ը, առաջ անգամը տեղեմ խաղաց է, սկիմ ես Redux mode-ը առանձին ես նստասնում, սովորական underground-ը քաշում ես, հետո առանձին Redux mode-ը քաշում, նստասնում ես վրեն, ինքները տեսնում եք լրիվ ուրիշ խաղա դառնում, Civic-ը լավն է, մի օքեյ, հետո վերից ես գալիս է, բայց արժ չկա էլի, օր 70-ը մխած է դիմում, դիսմոժը Civic, Civic նշանակման գրաժդանի լավը, Honda քաղաքացիք, կարանք հարդ էլ դրնենք էլ բրինցիպի, մեծումին հեշտ գրեցինք, հինգ վարկան դաժը առաջել եմ, անգիր իշում եմ ենք հաղաքը, այս մոտը թուլատալի նաև 60 FPS կշել, սինխրանիզացի այս միասնում 60 FPS-ով կշում ես ու ոյակապա խաղը էլ, շատ պլավնի է, չգիտեմ YouTube-ը թույլ կտա կզգաք թե չէ, սատկացրեցինք, Continue. Նու ինքը օրիգինալի վրա է նստում, այլը մի ռոպե, կոստի միզ այդ դրա համար անգլերն է, կարամ ռուսիֆիկատոր քաշեմ գցեմ, բայց դե չարժ էլի, մի քանի մոտ մի անգամից, հա, արժ չկա քուր, այն է, 500 փող ունենք աղբեր, ոշի բան չենք կարում, հա, մա ծտիս բամպերը 500-ը ալա, դուրատը բամպերը բրնի մեր ավտոն, մաներ ենք չեց ուն ինգ անում եկը, մագազին ինչ է, ասենց, ռանք է, այլ ռանք էլ չունենք, այդ ռանք բան են, ստատիստիկը, դնացինք, ռայս մեպ, դրիվտ, դո հարդ եմ ուզում էլ է դավայ, այս վերևի տողում որ գրում է, այդ ենց մոդն է էլի, դավայ, այսա սատ կաստում եմ, դրիվտ կինք,
արագություն չունի մեքենան դրա համար մի քիչ-քիչ է, բայց դարձքը այդքան էլ քիչ չէ։ Իրանց հետ համատած կաց անարան կեղտոտներին է։ Ասյոթ հազար ես եմ, տաս շորս էլ մյուսն է, դե հարդը բնականը, որ ես չեմ կրելու, բայց կկրենք է թաստատ, ռեյս օվր։ Միանշանակ առաջի տեղնենք։ Սվիլիները բացին։ Միանշանակ customization ենք մտնում։ Այս անգամ հետևի բամպեր դնենք։ Հալ մի ռոպե նասիրում, այս լավ նայվում, սրանք էլա թիվար, աբա դիպա իշ պտիրն ասա, ակաթև իշ կանա, իրեքա արմատ սիրուն ակաթև կցենք վրեն գոնե, հա, դրեք, կնացինք, էլի հարդ միանշանակ, հետե մի ֆոնում մի քիչ գրաֆիկա կան, բագեր կա, բայց ոչինչ, կարևոր խաղի ժամանակ չի խանգարում, արա իմը սլավ ավտո է, լավ այդ իմը կդրում ենք սրա, սկարած է, ամի հիմար ավտո դուշ չգա դեմս, է ոնց էր ավտո էլ չկասկի, կոնքրը թրնում ենք աղբերը, ար 80 արդեն, 82, 3, 4, 85, դամա 90, գիտես, 91, արդվել կշում ենք աղբերը, մի վարկյան տարբ, մեկ ու ինը վարկյան տարբերիցամ կրեցինք, Mitsubishi Lancer ես, customization, բանշանակ, ակաթև չդնեք, բորտերը ոչ ինչ, ակաթև, խերկը գլխին բանել չկա, կապոտ ինչի սա պետք այնի, իշկան 450 մնաց, մետ բանտաժ գոն է դնենք, 400-ը բանտաժը, թիվ էլ է, հելացի բանտաժը չկա, կշմեցոտ, այսի մի կիչ սիրուն էր, գնացիք, սպրինտ, արդ կկշենք բխի չէ որ, թեմ վտով ավտոս, կան բատը չի էլ, կշի վրես սարը, չենք որանում արդեն հարդ ենք դրել, ենց որ կոմպ էլ բատ չի կշելու, այլ կեղթին այվ որ չի թողում է անսնան, հագում է դեմս, դու ձախով գնա ես աչով կեթամա, անենք օթերը վայտ ես կեզ, լրվար, վսո, արձանք է ազնից, այստը որ թեքվում ես են թունելին էի միշտ ակնում, այց լես անգան դավայց է, ոպա, այս թունելը դժվար ամտնել է, նեղ առանք տեղա, ստեղ էլ ավտոն թրնելու է, ոպա, մի
հիշողությունս ինձ չի դավաճանում, էլ է։ Վաճենք։ Դրիֆտով մտանք, շատ սիրուն է։ Ասի մինց որ մի քիչ բերե բարշի տարինք դրիֆտի պա։ Ինչքան էլ գա չեք կարելանու արսնեք ինձ։ Գրաֆիկան բնականաբար չեմ ասի Need for Speed Payback, հա, բայց հաստատ արժանի է, էլի։ Սիվորդի վերև 2003 թիվ է, եթե չեմ սխալվում, Need for Speed Underground-ը, 2-3 թիվ։ Գնացինք առաջ։ Սարկսան են գնացինք, ասել աբլոշկի վրա ենք էլնում, սպեշլ ծյունինք, customization, դե բորդերը բնականաբար մաց ենք թողը, ուսի սիրուն աստատ, կշկելորի կոտ, կապոտ, հարա ապսուս 300 կապոտ է, Նեոն չկա մատ, արա 200-ը, ինչ գունենք սարքելու ավտոն, այդ կա մտացել ինչ գուն ներկենք, ու վատ չէ, մուկ սև շատ աչէ մուկ, կանաչն է սիրուն աղլը, ոխրագույն, կարելի աղ, սներկելը ձրի է, ոխրագույնը, կարմիր ետ կսազի, ալելը կանաչ փորձել, Ակրտեմ նույն առանձին կարանք Կապույթ լավա Կապույթ չկա Այս իմ կշ կապտավունա Բար, կարել է, այդ չէ եսի բաներն էր, ավտոն էր, արը հետ բեր իմ ավտոն, նեոնն էլ կապույթ, կար կապույթ, գնացինք, դա հարդ եմ ուզում խիչևը, դի ժամանակի մեջ տեղավորվենք ստեղ ոնց որ, Ինչ մոմեն դա Դա բայց բայրենի ես եսը գիտեմ Ադրլալը գոլֆիկ ենք ոպ Դա բայ գնացի թողիք վսե ոյ նրանք մնացին արդեն չը գիտեմ ուր Բայց մի տեսակ սկսես լավ է թա լավտով, բայց լը ոչ մի խադավոյի բան ուլուչենյա չենք արեջոգում ես, հակաթև բանը ազդում այլ է վրենը, հեքենա երևի։ Բայ դեմը շետնես։ Բա պրոցիվ ենք այթոն։ Բա։ Մի գրուկ անցանք, բան չի մնացել Սի մեկ, իղոտը վարկյան առաջ ենք հրա, հարդվել կշում ենք ժողովորդ
ماشي بقول لي خوسكي دريلينك ايزي و جارتو منگو اوكي آشخار لاغ ميشم و بس خاقه آهوو شاتم خاقه چه بس پاس من بیپن خاص نلو موست وون تی دیم و سهان چه تو بنا کانا بار کرنی آندرگراوند ایرکوسه چم کارتون رسید کان یرکاراته بیلو Underground-ի երկուսից հետո եթե չեմ սխալվում, հենց Most Wanted-ներ։ Օփ, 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 հանգիր։ It was with Most Wanted-ը, որ սուտ չնի մի 5 անգամ լրիվ անցել եմ։ Դա արդեն մի դիցեք բաներ է, դա լրիվ ուրիշ թեմա է, էլի։ Արա էլի, արա իտեք կրուգը, արա եսեք իտե պրծավ։ Չարդը մենք ովշի էլ ենք։ Մինգերորդի տաք ալութարնասում մխած այդում ենք։ Չէ աղմեր, ալութոքս պոխվավ ես աղթոն։ Դրեգի ժամանակ մի կերպ 150 ենք բացեն, մի ալութարնասում Aerodynamic այն, որ փոխում է, մեքենայի ընթացային նրա փոխում է, որ լավ էր, մաքուր անցանք, արդեն աշկերը սովորեց է, օպա, լնայ, դեմս մաշներ, բայց լավ անցանք, ստումա շատ մարդ կիշի և, ուզենա խաղա այս խաղը, որտը ամելը տենց եսի միշ բանել չի պետք էլ է Redux մոդի համար մի գուծ է և մի գեգաբայթ հանած գոնը վիդզո քարտա ուզում մաքսիմալի տակ խաղալու մի փոքր բարդ այդ մոդը նստասնելու պրոցեսը, բայց YouTube-ում լիքն է գնացինք առաջ Customization Անստե բաչ կա, հյոգում ես էլ նայ, հատ մեկին է վրա մի բան բացի ուստա, վար էր, չկա վար, զադնիկ չկա, գլուշից էլ գոն է, հետ էլ չկա, ունե մկսնենք, առալը տեսա չկա, կել է կանաչ սարքենք սաղել է, կել է կանաչ սարքենք, բայց կանաչ հետ ինչ գույն կսազի Սպներ վատ չի էլնի պրինցիպի Սևլ թողնի լավ է Դավայ Ակաթևն է ներկենք հիչևը Սիրուն ա Ե ոչի ման չկա չէ որիշ բոդի ակաթետ կապոտ պխիչը դնենք, որ 600 փող ունենք գրետը չեմ տենում ինչա, բայց հատա փող ջոգեցի եսի, որ կապոտնա այսկ բաներ է, որ դեմ փողում, թե սրա վրա ա, չկա չէ, հայլիները փոխել գլուշից էլ չկա Այդի գնացինք ռեյսմա թուրնամենտ տաշը, ա? Դո գնացինք էդի մեզի չեմ ճանաչմ Աչոքներով այլի այսքն մի քանի գոնկա ենք կշելու Սևու կանաչ 100% Սևու ռոզվին էլ ասիրուն, բայց չկար ռոզվի Արա, տես նեոնը մորացանք պոխեք կապ ու տա մնացել Եդզին դու ես ապը? Մորացի, որ դու ինձ կարնալու ես կրես Արդեն է տես ընգետում Հել են, Most Wanted իբանի մնացածի նման չորնի սպիսըք կա Հերթովտի կրելով բարձրնանք վերև էլի, որ կաղաքում ամար մեկ գոնշի կրնենք, ստրիտ ռեյսերը
Թուրնամենտը բնականաբար այդ էդզի հետ այդ հիմա երրորդ տեղը որ նայեք գրած անունը ինչ տամ է քիչ չգիտեմ խի սիմվոլային տառերով ագրում բայց ոչինչ դեր վերջը մոդա էլի ոնց էլ չէ կարա ինչ որ բագեր լինի ամենաչսիրածս գոնկեքը կրուգավոյ գոնկեքն է որ նույնտեղը անընդհատ հակշում ես տեսել էի բայց Դենալս օ պաբրես ախպեր ապրես ջոգիրենի մնացնդե ես շա օրո այն նրանք իրար տվին այն մեկ արանքներով բայց ճղեց այն մեկը տվեց ինձ ինքը մնացը տե հաջորդը եկավ իրան խփեց ով այդպես քիպ գալի Այդ զինքը նրանի մի ատայա, սաղի բաները, մեկենաները նույն է, մազդը մի ատայա ես իմ ինչ այը միքսինգա, ներոխըլը վուրգոնչիք, ոպ, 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 սկուշ, ստը մյա թաղաքտում ենք ու հարամ ալում, սաղ ես էր կուկրուկ կշացը, նենց որ Սկուշությունը լավ բանա Երկու վարկյան առաջ ենք էտ է, արջ չկա Կարյակ դաժը այս ես ճառացնելով մտնենք Սատկացնենք next race տաղպեր Այմ իկսինքն այլ ես կողքիս ես գազարագույնը որ կա հետ է այդի այս ծախինը ինձ միս ծախա այս այս կեղտոտը այսի հետինը չը գաս վերա կտամ էինի ծոպոգ բակ Լավա, լավա այդ ում ավտանի, շիշնա, շիշնա Ոպա, առա ջոգիր ջոգիր իշ պաղցնել, պաղցրինք Որ ակել ենք է Ավներ Իրեք վարկյան նույնիսկ առաջ ենք Արարարարարը այս թրիշները լավ չէ լի պայտակ Ոպ, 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 կիչ էր բնը Բայք ես Բայք ես Մեկը մոտ է նմա, բայց Իշկան մոտ է լավոր կարնային ձանսնի Մի կրուգը պրծանք Սա վինիշը Ես մեկն էլ որ լավ կշենք, լավ կրնեն Ուտիկա կեղտոտը, երկու վարկանա հետ Ոպա Ուկիչ էր մնացը Ոյ, իակապ ընթանում ենք, վարա երկու ավրը արդը բացը, մեզ ավտոր ինքեն իրան նետ հմա ախվեր Երկու ավվեց, տրեգի ժամանակ չնայց դիք է ինք վարցանում, դրա համար երկը հավորին Հրիժոքների ժամանակ կարևորը, որ մեկենան ուղի գրնի Վախ, հարա, ես խի գիտեի, որ սենց մի բան Այս ենց Ծխվի դու Թու արա, լտես լավ չեղա Ոն ես մեկ ինչ թողան կանցնի Ոն է երկրորդ տեղ ընգնենք, էլի ոչ ինչ Հտի որ երորդ գոնկեն է լնի, էլի իր վերջի վարկյան ինչ անիմ աստեղ հակամ ու
16-որս ինքը 14-ս, բայց ինքը առաջի տեղի։ Next race, հա, եթե next race կա, 14-14-ս, այսի պտի կրենք, ուզենք, չուզենք։ Հեծի բրնվի դու։ Կասենք կրուգավոյ գողնքիքը խիչ ես սիրոց։ Գնա դու տես պատերի նաքի։ Այս տեղին ոչ։ Արի սենց այդ հանկել է։ Ուշկենի վա։ Ինպրտը կյասար, այս դե այդ կյասար էլ չէ էլ ենդը։ Դիկա մտնում ես ավելի մեծ արագության դես դուրս գալի։ Այս քյասարա։ Այսի լավ էլ քյասարա։ Պրոստը դիկը փոսեր։ Շատա դրան գումարած վերջնական արագությունը դու քիչ-քիչ անում, բայց լավ պիլոտ ես ընկնում ենը։ Ու այս հատվածը հիշում եմ, դիկեք բարձրանում ու թռիչքներա, որ գալիս է, ու միամիտ հանգարց, որ մեքենա է ելնում դեմդ, վերջը գալիս է։ Ինձ որ աշխատում ենք մեջտեղով։ Մեր մանկության խաղերից է, էլ է։ Ավարինի սիտուացիա էր, երկուսն է փակում էին ճամփեն, դրա համար լավ տորմուզով անցանք։ Դաստը սենց էլի անցնել, ստը տրաֆիկ չկա, էլի ավտո չկա, ավելի հեշտ է լինում։ Թութութու լավ առաջ ենք։ Էդզից, երկրորդ տեղն է Էդզին, 6-ը վարկյան։ Հոպ, ստարթեն։ Ասպ, որ մի անգամ մի տեղ անցնում ենք, երկրորդ անգամ օյակապ անցնում ենք։ Շատ լավ ենք գնում։ Սեկա, ապասն է սիտուացիա, այստե մենամա մեատ ավտոյի չհակնենք։ Այս իլը պարկ այդ կան չի թրնում են, վերջի մեկենաները, որ թրնում են, նախտ մեատ ավտո է, էլի մա դեմները ու, թե կարանք սենց ճարը, բայս սենց մտնենք դաժը։ Բնականաբար կրեցինք 22 աչոք մենք ենք, Էդզին 10, արա այն վաղ ուրիշ մարդ էր, հա, երկրորդ տեղն է։ Չէ, թե Էդզին էր, արա չեմ էլ հիշում։ Չէ, լավ, Էդզին 10 մնաց, հա, հուսով եմ ընդհանուր կրինք, 6200, շոյակապա, արդեն մատոր, մուտոր, սաղ բացեց, ու սաղ չէ, բայց մատոր էլ գոնե ունենք արդեն, նմատ customization, նտենանք, նեոնը տփոխիլ ուրա, կանաչ նեոնը ուրա, ես ֆարմար բացել ես, թե չէ, չէ, որ դեղից բացի, գոնե գլուշից էլ, ստեղ ոչի բան չկա, չէ ուզ, բայց զատո, դեկալ մեկ էլ վինի, իրունա, վինիլի գույնը չեմ կարում, հա, վինիլ քոլոր աղբեր, ոտ եմ ընտրում վինիլ քոլոր, ասվ, ռեպլեյս, այս եմ ուսում, այս վինիլ է, բայց կապոտին ել ենք, աչ է, կապոտը սխի անիր աղբե, ոնց ենք տենում աղբեր ասենք, որ չգիտեմ ես ոնց ա,
Ասենք ինչ պետք է սխնեմ, որ վինիլ կոլորը փոխվի։ Չորշի բան, հա։ Այն կապոտը ստեղ դիր աղբեր։ Եկա փողենք տվայ աղբեր։ Պետք կտնենք աղբեր։ Այ, կանի լավ է մոտոր մոտորը, 100%։ Մոտորըս այս մեկա որն է դնես։ Элишка. Мощным не был. А SLD. Хорошая резина тоже не. Автогос. А всё, апорца. Фёртов, гиди винили куйны вонцэм փոխում. Шон ми тармар. Ми харը կնոպը կսխնում եմ. Չէ, էսի չէ. Ոք կակ պամինյած վինիլի քոլոր աղբեր։ Ոչ մի բան չկա աղբեր։ Սոլավ, դե եսքանով ավարտում ենք հարգին ես առաջի մասը։ Time trial-ը սպասվում հաջորդ մասում մեզ առաջինը 7 գոնկա 111-ից, վա չէ էլի, ամեն մասում 7 գոնկա, դա քիչ չի, չնայած անցած մասը նոր սկիզբ, այս մասը սկիզբն էր, ու այդքան շատ գոնկա չգնացինք։ Դե ինչ, դուք չեք մոռանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչ-որ ինչ, ես Արմանը, հաջողություն ձեզ։